Parusuiz B. Madrid, Armen Măcărcean, Anie Vahan, Rumba! Իմ զույգը ունիկալ է նրանով, որ ինքը կարող է թատրոնի անտրակտի ժամանակ դուրս գալ Շանթ TV, որպեսզի մենք փորձենք մեր պարը, այնուհետև վերադառնա թատրոն, որպեսզի շարունակի իր ներկայացումը։ Զույգը Վահանը մեր մեջ ասած մեծ պիրուետամոլ է։ Թողնում է պարը փորձի ընթացքում ու սկսում է մարդը պիրուետ անել միջանցքներում, բուֆետում, ու կասկածում եմ, որ լոգարանում է։ Արմինե, խնդրեմ։ Ինչ ասեմ, իրոք շատ սիրուն էր, սկսեցիք սկզբից միջև վերջ, հա գնաց սենց ծորելով, ինձ տարակ ձեր հետ, շատ լավ, մի քանի քայլեր կարին ինտեղ, որտեղ որ ոտիկները չգիտեմ սարն են, ինչ չեք տականում, հա, դուրս գալուց առաջ, բայց շատ սիրուն էր, սկզբից միջև վերջ, միացրած, սաղամելին, շատ սիրուն էր, սեր էր, հա, այդ հասավ, շատ, շոյված է։ Տեսնում եք, Արմինե, շոյված է։ Անահիտ, խնդրեմ։ Անի ջան, ես քո մարմնում չորություն նկատեցի, կուզեի շատ ավելի պլաստիկ լիներ մարմինդ, այնտեղ որտեղ պիտի երկեր ամբողջ մարմինդ, ես այդ չգիտեմ, իսկ Վահանի մոտ կարելի էր ասել բավականին հետաքրքիր էր, մի ոճից մյուսը, ես վստահեմ, որ նախագծի վերջում նույնիսկ ժյուրին չի կողմնորոշվելու ձեր ուղղությունը որն է եղել, ի սկզբան է։ Այ ուզում եմ, որպեսզի այդպիսին տեսնենք ձեզ բոլորիդ նախագծի վերջում, շնորհավորում եմ։ Պարոն Կարապետյան, խնդրեմ։ Ասեմ, որ սպորտային բարերի մեջ, իմ կարծիքով կատարման իմաստով ամենաբարդ պարը երևի ռումբան է։ Էլի կան բարդ պարեր, իհարկե բոլորն էլ, բայց ռումբան բնակապարտ չի, ռումբան հոգեվիճակ է։ Հոգեվիճակ, որը շարժումի միջոցով արտահայտելը բավականին դժվար է։ Այնինչ որ դուք այսօր բարեցիք, ասեմ, որ ինչ դուրս եկավ, այդ բոլոր պահումները, Վահան, քեզ բրավո։ Ոնց մտար, ոնց արեցիր, վստահ, վստահ, մի փոքր երերում, այսինքն չկար արատիդ մեջ, ոնց որ
երբ պետք է մտնել այդ դրատակ, երբ բարձրացնել, երբ իջացնել, ոնց վայր դնել, մենակ բարձրացնելը չի։ Դի կարողանաս չի։ Պետք է միաթել իջացնես։ Այդ շատ դուր է գա։ Պլաստիկան, բան դու քո տեղում էիր, դու քո արելքի մեջ էիր։ Մի բան որ օրինակ ացած համերգին անին շահած էր։ Քեզանից մի քայլ առաջ էր կատարման ձևու տեսակով։ Ստեղ անի ջան դու պլաստիկայով մի քիչ ջիջեցիր, ավելի պլաստիկ պետք է լինեիր, ավելի լայն շարժումների մեջ, ավելի մի քիչ փափուկ։ Բայց այդ ոչ ասեմ կպարապես կգա տեղը, այդ ոչ մի սարսափելի բան չկա։ Այդ գիտես որ մեկին ասեմ այդ պաշտոնի համար դուք շատ երիտասարդ եք, ասեմ այդ սարսափելի բան չկա, դեմ բանը որ ամիջապես անցնում է։ Մեկ երկու տարի դեմես էլ երիտասարդ ճես։ Երկու փորձ հետո դու էլ կանես էս ամեն ինչի համար էլ սիրուներ դուք լավ բարեցիք։ Այդ բանում ուներ թերությունները կլինեն լարաճի համերին։ Ես ձեզ շնորհավորում եմ։ Հաճում ամեն ինչ շքրի։ Բրավո։ Անի։ Փողոցում ոչ միայն ես, բոլորը, հա, վարում եմ մեքենան, պաստառներով, ամենտեղ դու ես։ Հոլովակներում, անդադանդ մեջ դու ես։ Հիմա արդեն Պարերի նախագծում, այսինքն արդեն ճանաչված անձնավորություն ես, չէ՞ անի։ Հաճելի է, ճիշտ ասում։ Եթե անկեղծ ասեմ, ես լավ, կոնկրետ պատասխանեմ, դա իմ աշխատանքն է, ես մասնագիտությամբ դերասանուհի եմ, պարուհի եմ, ես դա անցկալում եմ որպես աշխատանք։ Ինձ իհարկե հաճելի է, բայց դա ինձ համար հաճելի աշխատանք է։ Իսկ փոքր ժամանակից երազում եմ, որ ուղ դառնամ հայտնի բոլորը Անջելինա Ջոլին։ Չէ, Անջելինա Ջոլին։ Դե բանը հիշեցի, հա։ Չես հավանում, չէ, ես էլ։ Ես հավանելու բանա որ, հա։ Ո՞ւմ եմ հավանում։ Մոնիկա Բելուչին եմ հավանում, չէ, լավնա, չէ՞։ Մոնիկան, մեր հայկական նորմալ, դա մեր իստիմա ավելի շատ իրան։ Վանը շատ հետարքիր ասել, սիրում է բրաբուս, չի սիրում ավտոբուս, սիրում է ուտել, չի սիրում խմել, սիրում է ուլտրամոտ, չի սիրում, երբ աղջիկները ժամերով հայլու դեմ են կանգնում։ Տեսնես տղամարդ կա դենց, որ այկելի կարի շուտ մի ռոպե էլի, մի ռոպե, ոյո մարդ ուշաց են, Բան դե դեռ ամուսնացած չես ու քեզ դա ներվայնացնում է, չէ՞ բան։ Հա դե հենց է մեր մասնագիտությունը, որ շփվում ենք աղջիկների հետ, եւ արդեն հասցրել ենք, էլի։ Տեսնել եւ ներվայնանալ։ Տեսնել եւ ներվայնանալ։ Արդեն հասցրել եք զզվել։ Բա հետո ի՞նչ ա լինելու։ Բան բլուշ պատկերացնես, արդեն ամուսնանաս, այն որ չեմ ամուսնանա։ Իսկ իրանը պարտադի չես ա։ Կամ ամուսնանու ես հենց աղջիկ այդ որ չի քսվում։ Կամ էլ առավոտը զարթի հենց տենց մի անգամ, հա։ Չէ, բայց ամուսնացի, լավ բան ա։ Որը մի քանի անգամ պետք է, մի անգամ ծափար ենք այս զույգի։ Նրանք ձեզ հիշեցրին սիրո մասին, իսկ դուք հիշեք քվեարկության մասին։ Եվ այսպես Անի հերթական համարն է 07, իսկ Վահանինը բնականաբար 08. Ճանապարհում ենք Անի եւ Վահան։